Վերջին 1 տարվա ամենամեծ մարտահրավերը որն է, երեք հարց են չես, թե հիբրիդային պատերազմների մասին, չէ՞։ Ամենակարևոր մարտահրավերները այն է, երբ որ ինֆորմացիոն դաշտը երբեմն նայում ես, ասենք sense վերնագրեր, կարդում ես վերնագրեր, պնդումներ, հայտարարություններ եւ այլն, ինձ երբեմն թվում է, որ վարչապետի այդ վերնագրեր կարդալուց հետո վարչապետի աշխատասենյակի պատուհանից դուրս նայեմ, այնտեղ տարբեր ուղություններով փախնող տարերային խմբեր եմ տեսնելու, մեկը մեկի հետևից, ասենք ինչ-որ մեկը ինչ-որ մեկից, ինչ-որ բանա խլում է, մեկը գալիս է նրան պաշտպանում եւ այլն եւ այլն, եւ իսկապես այս բանը որ կործանվեց, փլվեց, վերջացավ, վերջակետ էր այս մի տարվա ընթացքում, անընդհատ վերջակետ էր, ավարտվեց, պրծավ, փլվեց, քանդվեց, բան հիմա ազնիվ մեր ցեղը կորչելու է, զուրտեղը եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա հիբրիդային պատերազմ, սա պատերազմ է կոնկրետ։ Սա պատերազմ է։ Եվ եկեք կարդացեք վերնագրերը, եւ եկեք դուրս գանք փողոցներում, գնանք գյուղեր։ Այո, իհարկե խնդիրները կան եւ այդ խնդիրները լուրջ են, բայց մենք շատ կարեւոր է, որ խնդիրների լուծման բանաձևը ճշգրի դնենք մեր գործողությունների եւ տրամաբանության հիմքում։ Կառավարության ամենախոշոր մարտահրավերը պետական բյուջեի ծախսային մասի թերակատարումն է։ Անցյալ տարի դա ունի բացատրություն, որովհետեւ նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի այս մտնոլորտը շատ նախագծեր դրել է կասկածի տակ, որովհետև շատ նախագծերի հետ կապված քրեական գործեր են հարուցվել, բացահայտումներ են արել եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մենք այս տարի էլ ծախսային մասը կատարելու հետ կապված խնդիրներ ունենք։ Մենք իմիջիայլոց շատ ասում են դրա մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ միայն փողի խնդրեմ չունի, այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի այդ փողը արդյունավետ ծախսելու խնդրեմ։ Բայց սա միայն կառավարության խնդիրը չէ։ Կառավարությունը չի գայց, որովհետև այդ ծախսերը իրականում, կառավարությունը չի իրականացնում։ Կառավարությունը ընդամենը հաստատում է ծրագրերը, ճանապարհաշինարական, կապիտալ շինարարության, այ ես նկատի ունեի կապիտալ ծախսերի մասով, որովհետև շատ կարևոր է, որ այդ գումարները ներդրվեն կապիտալ ծախսերի հատվածում, որպեսզի տնտեսական ակտիվությունը խթանվի եւ տնտեսական աճ եւ հնայի իրականաշ տեղի ունենա։